Ավտոմեքենան տեղ զննման տանելիս վարորդները այլևս ստիպված չեն լինի ամբողջ տարվա գույքահարկը վճարել։ Կմարեն միայն այդ պահի դրությամբ գույքահարկի կուտակված պարտքը։ Համապատասխան օրենքում փոփոխությունների նախագիծն արդեն ընդունել է ազգային ժողովը։ Հեղինակները հողում էին արել օրենքի ընձեռած հնարավորությանը, ըստ որի քաղաքացիները իրավունք ունեն գույքահարկը վճարել մինչև տարեվերջ։ Հասկանալի է, որ սկզբունքորեն այս երկու պրոցեսները տարբեր են, այսինքն տեղ զննումը լրիվ ուրիշ պրոցես է, գույքարկ վճարելը ուրիշ։ Ուղղակի ժամանակին այս երկու գործառույթը կապել են իրար, որպեսզի համայնքները կարողանան գույքահարկի գծով իրենց հավաքագրումները ամբողջ ծավալով իրականացնել։ Օրենքը ուժի մեջ կմտնի 2025 թվականի հունվարի 1-ից, ըստ փաստաբան Արտակ Խաչատուրովի, օրենքում այս փոփոխությունը կարևոր նշանակություն ունի քաղաքացիների համար, բայց կարող է խնդիրներ առաջացնել համայնքային բյուջեի համար։ Բանն այն է, որ համայնքների բյուջեի մեծ մասը մեքենաների գույքահարկն է կազմում, և հաշվի առնելով մեր քաղաքացիների հարկային պարտավորությունները մարելու վարքագիծը, չի բացառվում, որ վճարների մեծ մասը կատարվեն դեկտեմբեր ամսին, իսկ համայնքը ունի ծախսեր ու պարտավորությունները, որոնք ստիպված է ավելի վաղ կատարել։ Իշխանության առումով խնդիրը այդ գումարների գանձումն է, բայց ոնց հասկացա պաշտոնական հայտարարությունից, խնդիր չունի գանձելու։ Նախկինում խնդիրներն են եղել, դատարանների ծանրաբեռնվածություններ, վերահսկողություն, որ մարդիկ այդ ամեն ինչից չխուսափեն։ Որդի ընկեր հասարակական կազմակերպության ղեկավար Տիգրան Քեյանի կարծիքով էլ տեղ զննման գործընթացը մինչև օրս կրում է ձևական բնույթ, ուստի նախագծի հեղինակները պետք է ուշադրություն դարձնեին նաև այդ հանգամանքի վրա։ Կան հարուցված գործեր, կան քննվող գործեր, բայց խնդիրը այն չի, որ կա այդ պրակտիկա։ Անկախ նրանից, եթե դեռ զննում ես անցնում, քո մեքենան այն բավարար կետերով փիստում, ինչով որ լիցենզավորվել է տվյալ կառուցակ։ Ներկայումս տեխնիկական զննություն անցնելու նաև այլ խնդիրներ ունեն քաղաքացիները, ախմախ 5000 դրամանոց հաղթման համար կարող են արգել ենք դնել ու դա ծրագրով կիրառվում է, մարդանալություն չունենում տեխնիկական զննություն անցնելու։ Ըստ ոլորտի մասնագետների, վարչական գործերով անցնող հետախուզումները պետք է արգելք չլինեն տեղ զննում անցնելու համար, հատկապես որ մեքենաները շահագործվում են և կարող են ունենալ անվտանգության պահպանման խնդիրներ։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։